Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը մայրաքաղաքում, Երևան մտնող ճանապարհատվածներում եւ մարզերում։ Մայիսի 18-ից 24-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 101 տրանսպորտային միջոց, որից մեկի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորում, 32-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստավ վիճակում, 68 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու եւ այլ խախտումների համար։ Իսկ մարզերում մայիսի 22-ից 24-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում կազմվել է 3500 վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքի տեղափոխվել 130 տրանսպորտային միջոց, որից 37-ը անչափահասների կողմից տրանսպորտային միջոցը վարելու համար, 60-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստավ վիճակում, իսկ 33 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։